Ես խաղացի ցույց եմ։ Բաց հատի չեք բացում։ Բայց ինչի բարձրանամ։ Ես դա չեմ որոշել ինձ։ Ինձ չեն խանգարում իրանք։ Իրանք ինձ չեն խանգարում։ Դուք չեք խանգարեք էլի։ Ես իրանք չեմ խանգարում։ Ես ցուցարար եմ։ Ցուցարար։ Այո։ Որոշեցիք փակել փողոցը։ Այո։ Մասնակցում եմ ցույցին իմ մեքենայով։ Եվ ինչպես համոզվեցիք, որ բացեք փողոցը։ Չեմ բացել, ես դեռ կանգնած եմ։ Չեք պատրաստվում բացել։ Կտեսնեմ։ Ես ճանապարհը բացեք, թող այս մեքենան դուրս գա, ձեր նման քաղաքացի է։ Քույրի ջան, հեն կոմով կարող ես դուրս գալ։ Հեն կոմով կարող ես դուրս գալ։ Ինչ ասեք, ես որոշում եմ այստեղ կանգնել։ Ես ցույց տալու եմ։ Այս խոչն դտում եք, չէ՞ երթևեք ուծ։ Լավ, ոչ։ Բայց հիմա չեմ ուշում, ոչ մեկ չի ուշում, ոչ մեկի չի։ Տեսեք, բոլորը մեր հետ մասնակցում են։ Գիշերը ժամը 4-ին ասեք շարժը շատ քիչ է, կարա գանք այստեղ կան։ Ես էքսամին եմ ուզում։ Արի, ինչո՞ւ դասից։ Այո, բայց գնաս ոչ մտեք։ Չեմ տեղը բանը։ Վերջացա։ Ահա։